Որդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս է, Սուրբ Եղիցի անուն քո, Եկես է արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես երկինս է ներդրի, Ասաց մեր անապազորդ տուր մեզ այսօր, Եվ թող մեզ վարդիս մեր, որպես է մեր թողունք մերոց վարդաբանած, Եվ մի տան իրաց մեզ ի փորձություն այդ հրգյազ մեզ իչարենց իքոյ արքայություն և զորություն և արնալիդյան ասանը։ Եվ կարողանում եք հաստատել երկու ընտանիքների ազգերի միությունը։ Շնորհավորում եմ ձեր միությունը, սիրելի նորապսակներ։